Ես Կարապետյան Անդրանիկն եմ, ներկայացնում եմ Մարտական Կողը։ Իմ մրցակիցն է Նաիրի Վարդանյանը, և ես նրան հավաստիացնում եմ, որ նա հաղթելու ոչ մի շանս չունի, քանի որ ես եմ հաղթելու և իմ ամբողջ մենամարտներում մենակ առաջի տեղը ես պիտի ընկնեմ։ Ես Նարի Վարդանյանն եմ, մարզում եմ Արմ Ֆայթինգ Ֆեդերացիայում։ Ցանկանայի, որպեսի մենամարտը լիներ արդար, և ամենալավ դատավորը դա ժամանակն է։ Ես հանտարվում եմ իրեն միշտ ուն հասնելը, զգուշնի ավտետակ չում գնին, որովհետև վաղը իր այդ մենամարտում։ Ցանկանում եմ, որ այդ բարերի տեղը ավելի լավ քաշի գցեր, երկրորդն էլ, ինչպես նկարման ժամանակ ասեցի, ամենալավ մրցավարը դա ժամանակն է։ Just grace some.
Ցանկանայի որպեսի մենամարտը լիներ արդար եւ ամենալավ դատավորը դա ժամանակն է։ Ես ցանկանում եմ իրեն միշտ ուն հասնելը, զգուշնի ավտետակ չեմ գնի, որովհետեւ վաղը իր այդ մենամարտն է։ Ցանկանում եմ, որ այս բարերի տեղը ավելի լավ քաշի գցեր, երկրորդն էլ ինչպես նկարման ժամանակ ասեցի, ամենալավ մրցավարը դա ժամանակն է։ Ես Կարապետյան Անդրանիկն եմ, ներկայացնում եմ մարտական կողը։ Իմ մրցակիցն է Նարիրի Վարդանյանը, և ես նրան հավաստիացնում եմ, որ նա հաղթելու ոչ մի շանս չունի, քանի որ ես եմ հաղթելու եւ իմ ամբողջ մենամարտներում մենակ առաջի տեղը ես պիտի ընկնեմ։ Ես Նարի Վարդանյանն եմ, մարզում եմ Արմ Ֆայթինգ Ֆեդերացիայում։ Robert Lantaki!